ես հիմա դժվարանում եմ մի քիչ բարերով ավելի պարզապես շատ ծանր է, եթե զգում ես մարդ օգնության կարիք ունի եւ դու անկարող ես պարզապես օգնել։ Արմեն Գևորքյանը 1988-ին Սպիտակ մեկնած փրկարար ծառայության առաջին ստորաբաժանման կազմում է եղել։ 26 տարեկան էր, երբ հասկացավ, որ կյանքում ամենասարսափելին օգնություն խնդրող մարդուն փրկել չկարողանալն է։ 35 տարի է անցել Սպիտակի ավերիչ երկրաշարժից, սակայն ականատեսներից ոչ մեկը առանց հուզմունքի չի կարողանում վերհիշել այն, ինչ տեսել է։ Երբ լուր հասավ Երևան, թե Սպիտակը, Լենինականը, Ստեփանավանն ու Կիրովականը հողին են հավասարվել, դեռ հնարավոր չէր պատկերացնել ողբերգության իրական մասշտաբները։ Մենք չենք գիտակցում, ինչ է կատարվում, հատկապես առաջին ժամերը և առաջին օրերը չենք պատկերացնում, թե դա ինչ ավերիչ երկրաշարժ տեղի ունեցել մեր երկրում։ Եվ ինքնաբուխ սկսենք առաջին ժամերը աշխատել, առաջին տեղամասը, որտեղ մեր շեշ մեքենան մեկնեց և սկսեցինք աշխատել, դա կենցաղի տունն էր, երեք հարկանի, որ ամբողջովին փլուզվել էր, ամուսինն էր, սկեսրայրն էր, որոնք խոսում էին իրենց շատ թույլ, բայց ձայները լսվում էր, խոսում էին իրենց հարցի հետ։ Փորձեցինք հնարավոր ամեն ինչ անել իրեն դուրս բերելու համար։ Ժամեր շարունակ այդ տեղամասում աշխատելուց դեռ շատ դանդաղ էին գնում առաջ, որտեղ միայն նման գործիքներով աշխատելով մենք մեծ աշխատանք չէինք կարող, ծանր տեխնիկա չկար, որպեսզի հեռացնեինք այդ կառուցածառերը։ Ցավում եմ, բայց ժամեր հետո մեր աշխատանքը արդյունք չտվեց, որովհետև իրաձայնը կտրվեց, իհարկե դրանից հետո մենք նորից փորձեցինք շարունակել մեր աշխատանքները, բայց նորից անցավ ինչ-որ ժամանակահատված, մենք գիտակցեցինք, որ կորցրեցինք մեր հնարավորությունը պարզապես իրեն օգնելու և դուրս բերելու։ 30 վայրկյան տևած ուժգին ցնցումը 25,000-ից ավելի մարդու կյանք խլեց, որից 17,000-ը Գյումրիում, 4,000-ը Սպիտակում։ 500,000 մարդ մնաց անօթևան։ Երկրաշարժի հետևանքով լրիվ կամ մասամբ ավերվեցին ավելի քան 230 արդյունաբերական օբյեկտներ 82,000 աշխատատեղով։ Այս թվերը կարող էին ավելի փոքր լինել, եթե Հայաստանը քիչ թե շատ պատրաստ լիներ դիմակայել աղետին։ Այդ ժամանակ չէինք պատկերացնում, թե ինչ է հրկարարական աշխատանքները, չէինք հասկանում աղետների ժամանակ ինչ աշխատանքներ պետք է իրականացնեինք։ Եվ համապատասխան գործիքներ, սարքավորումներ չունեինք, ինչպես այսօր ունենք, և պարզապես բահով, լոմով, պարզապես փորձում էինք ինչ-որ բան անենք։ Ցավոք, միայն Սպիտակի երկրաշարժից հետո Հայաստանում տրվեց փրկարար ծառայության զարգացման մեկնարկը։ Կամավոր ջոկատներին եկավ փոխարինելու կազմավորված փրկարար ուժերի ծառայությունը։ Սպիտակի երկրաշարժը աննախադեպ էր ամբողջ աշխարհի համար։ Պետություններն ի վերջո հասկացան, որ նման աղետներին միայնակ դիմակայել չեն կարող։ Արդյունքում ստեղծվեց ՄԱԿ-ի միջազգային որոնողափրկարարական խորհրդատվական խումբը, ինսարագը, որին անդամակցում են տասնյակ պետություններ, այդ թվում Հայաստանը։ Կան և փոքր թիմեր, կան միջին թիմեր, և կան ծանր թիմեր։ Մեր թիմը միջին թիմ է, 50% կազմված, որը վերավորակավորվեց այս տարի համապատասխան քննություն հանձնելով, ինքը բավականին բարդ գործընթաց է, ասեմ, որ բայց ինքը կահավորված է ամբողջությամբ համապատասխան գույք սարքավորումներով, պատրաստված, վերապատրաստված փրկարարներով, որոնք կարող են ցանկացած երկրում, ցանկացած պահի կարող են արձագանքել ժամերի, հաշված ժամերի ընթացքում։ Բացի միջազգային որակավորում ունեցող թիմից, Հայաստանի 4 մարզերում՝ Շիրակում, Լոռիում, Տավուշում և Սյունիքում գործում են ներքին որակավորում անցած, վերապատրաստված և գույք սարքավորումներով ապահովված թիմեր, որոնք ևս ցանկացած աղետի դեպքում կարող են արագ արձագանքել։ Ցանկություն ունենք, ես կարծում եմ, որ կգնանք այդ ուղությամբ, որ հանրապետության բոլոր մարզերը նամանատիպ ներքին որակավորված քաղաքային որոնողափրկարարական թիմեր ունենան, որտեղ մենք գտնվում ենք մի գոտում, մեր երկիրը գտնվում է մի գոտում, որ ցանկացած պահի
կարող են նմանատիպ երկրաշարժեր տեղի ունենալ, աստված մի նորից են կրկնում, աստված մի առասցե, բայց մենք պետք է պատրաստ լինենք։ Աղետից անցել է 35 տարի, և չնայած վերջին տարիներին ամենաշատը տուժած քաղաքում, Գյումրիում, բարեկարգման և կառուցապատման մեծածավալ աշխատանքներ են իրականացվել, սակայն քաղաքում դեռ ներկա են երկրաշարժի փլատակ ուրվականները։ Քաղաքը չի ազատվել նաև տնակներից, դրանց թիվն այսօր 2588 է։ Կառավարության ծրագրով նախատեսվում է մինչև 2027 թվականը Գյումրին մաքրել տնակներից։ Այնուամենայնիվ Գյումրին տարեցտարի ծաղկում է վերադարձնելով քաղաքին բնորոշ երուզերն ու կոլորիտը։ Գյումրեցիներն ամենաողբերգական պահին անգամ չեն կորցրել իրենց բնորոշ սրամտությունը։ Երկրաշարժի օրերից հայտնի հումորային պատմություններից մեկն է ներկայացնում գնդապետ Գևորքյանը։ 6-րդ կամ 7-րդ օրը տուժածին փլատակի տակից հանելուց հետո առաջին բանը, որ ոնց եք զգում ձեզ, ինչ-որ տեղ ցավում է, թե չի ցավում եւ այլն եւ այլն, առաջին հարցերից հետո ասեց, ինձ մի սիգարետ չեք տա ծխում։ Հարցեք, հարց կուտակ, բայց մի սիգարետ ինչ է որ չտա։ Այդակ Իրակոսյան, Գոր Հովանիսյան, Free News, Ազատ Լուրեր։